Մենք տեսանք, թե մեր աչքի առջև, ինչպես կատարյալ ընդդիմությունը վերածվեց բացարձակ ապաշնոր իշխանության։ Միանգամից սկզբանե պարզ էր, թե ով է։ Ինչու ստացվեց այնպես, որ միանգամից մի կուսակցություն ոչ բոլորը դադարեցին քննարկել, որ բայց մի րոպե, երեք ընդդիմադիր կուսակցություն չէ, չորսն են։ Վաղվա նիստին չներկայանալը որպես հավականու Անդրանիկ նիստ եւ քաղաքապետի առնվազն ընտրությունները դրանով իսկ տապալելը կարևորագույն ազդակ կլինի ժողովրդի համար, հասկանալով որ նրանք իրապես ընդդիմություն են։ Իրավունք էլ չունեմ ուղիղ վիրավորելու մարդկանց, բայց երբ մենք բարձրանագրում ենք փաստերը, հասկանում ենք, որ այդպիսի մարդկանց մեծամասնության հետ մենք պետք է սկսենք աշխատել, իհարկե բազմապատման աղյուսակից, բայց ոչ ոք այդքան ժամանակ չունի։ Շատ դժվար է զսպել սեփական հուզական ընդհանուր մոտեցումները և չփորձել մտնել, այսպես ասած, մարտի մեջ։